մենք շատ ենք սիրում խոսել, բայց արդյոք մենք սիրում ենք լսել։ Եվ կարողանում ենք մենք արդյոք լսել այնպես, որ ոչ միայն ամեն բան հասկանանք, այլ նաև խոսացողին դարձնենք ավելի լավ խոսացող, ավելի հետաքրքիր խոսացող, ավելի ոգևորված խոսացող։ Թե ինչպես պետք է լինել լավ լսող։ Այսօր խոսենք դրա մասին։ Կան պարզ հնարքներ, որ եթե մենք կիրառենք, մարդիկ կսիրեն մեզ։ Եվ ամենակարևոր հնարքներից մեկը դա լավ լսելն է։ Ինչ են շակում լավ լսել։ Ես հիմա ձեզ կպատմեմ ընդամենը մի քանի սկզբունք, որ եթե դուք օգտագործեք, դուք կդառնաք լավ լսող և շատ ցանկալի խոսակից, շատ և շատ մարդկանց համար։ Հետո մի քիչ կխոսենք նրա մասին, թե ինչպես լինել ոչ միայն լավ լսող, այլ լավ ունկնդրող դասի, դասընթացի, դասախոսության, միջոցառման ժամանակ, որպեսզի ոչ միայն ուղղակի լսեք, այլ լիքը բան քաղեք և մեծ օգուտ ստանաք այդ միջոցառումներից։ Ուրեմն, առաջին և ամենակարևորը դա կենտրոնացումն է։ Սրա մասին մենք նախկինում խոսացել ենք, պետք է կենտրոնանալ ամբողջապես խոսացողի վրա։ Ամեն հանգամանք, որ դες խանգարում է կենտրոնանալ, պետք է մի կողմ դրվի եւ մոռացեք դրանց մասին այն ամբողջ ընթացքում, երբ դուք լսում եք մարդուն։ Կողքից մեկը գալիս է, քեզ դիմում է, ինչ որ բան է ձեզ ասում։ Մոռացեք։ Կենտրոնացեք մարդու վրա եւ միայն իրեն լսեք։ Երկրորդը՝ մի ընդհատեք։ Անկամ եթե մեծ ցանկություն կա խոսքերով աջակցել իրեն, ինչ որ սեփական միտք ավելացնել, լսեք։ Լսեք ուշադիր, թույլ տվեք մարդուն ամփոփել, ամբողջացնել իր միտքը։ Մարդիկ շատ հաճախ, երբ որ մի բան ուզում են ասեն, լիքը բան ունեն ասելու։ Շատ հաճախ շատ խորքային բաներ ունեն ասելու, շատ հաճախ շատ անձնական։ Թույլ տվեք մարդուն բացվել, խոսել, պատմել։ Որոշ պահերի մարդիկ դառնում են մի քիչ ձանձրալի կամ հոգնեցնող։ Դիմացեք։ Դիմացեք, քանի որ այդ նույն մարդը գիտակցի, որ անգամ այն պահին, երբ որ նա արդեն ձեզ ձանձրացնում էր իր երկար պատմելով, դուք միևնույն է շարունակում էիք իրեն լսել, և շատ շնորհակալ կլինի դրա համար։ Հաջորդը՝ օգտագործեք ոչ խոսքային նշաններ, այն աջակցությունը իր խոսքին, այն ոգևորությունը, որ դուք ունեք իր ասացի նկատմամբ, արտահայտեք գլխի շարժումներով, աչքերի հայացքի փոփոխությամբ, ձեռքերի շարժումներով, ցույց տվեք, որ դուք շարունակում եք ուշադիր լինել, բայց նաև ընկալում եք իր ասացը։ Հաջորդը, երբ որ մարդը ընդհատվում է և անդրադառնում է ձեզ, փոխարենը դուք սկսեք խոսել, հարցեր տվեք, բաց հարցեր, ոչ թե այսպես է, թե այսպես է, այլ հարցեր, որ այլ ավելի են հնարավորություն տալիս մարդուն իր միտքը բացել, մի ինչ-որ բան գտնել իր մտքի մեջ, որ անգամ իրեն կարող հետաքրքիր լինել, կամ միգուցե տարակուսել, մտածել մի բանի մասին իր ասացի շուրջ։ Այդպիսի հարցերը անչափ ոգևորում են մարդկանց և դարձնում են խոսակցություն շատ ավելի բովանդակային։ Հաջորդը, երբ որ արդեն ձեր խոսակիցը ավարտել է իր խոսքը և ակնկալում է ձեր հետադարձ կապը, ինչ-որ բան ձեզանից, փորձեք ամփոփել իր ասացը։ Վերադարձրեք իրեն իր ասացը ամփոփ կերպով, հարցնելով, արդյոք դուք ճիշտ հասկացաք, թե ոչ։ Դա միանգամից տպավորություն է ստեղծում, որ դուք լուրջ եք դիմացինի ասացի ընկալման նկատմամբ վերաբերվում, և հաջորդ անգամ, երբ որ նա ձեզ հետ խոսի, նա շատ ավելի մեծ ներդրում կանի ձեզ հետ խոսակցության մեջ։ Հաջորդը, ցուցաբերեք համբերություն և զերծ մնացեք քննադատությունից կամ հակադրվելուց։ Երբ որ նա խոսում է, մտածեք, բայց մի մտածեք նրա մասին, թե դուք ինչ եք հիմա ասելու իրեն, ի պատասխան իր ասացի, մտածեք նրա մասին, թե ինչ հարց եք տալու, էլ ինչ է ձեզ հետաքրքրում իր ասացի մեջ։ Հաջորդը, խուսափեք ցանկացած շեղող գործոններից, եթե դուք գիտեք, որ ձեզ կարող են զանգել հեռախոսով, անջատեք ձայնը նախապես, մինչ մարդու հետ խոսել սկսելը։
կարևոր է ամեն խոսակցություն։ Անկախ նրանից դա ուղղակի հաճույքի համար եք խոսում, թե ինչ-որ բան եք ուզում իրենից տեղեկանալ կամ ինչ-որ բան եք ուզում իրենից սովորել, միշտ մարդիկ անչափ գնահատում են, երբ որ դուք ամբողջապես իրենց վրա կենտրոնացած եք։ Հիմա, քանի որ սա կրթության մասին ծրագիր է, դուք հարցնեք, լավ, սա ընդհանուր հոգեբանական հարց է, հիմա մարդիկ խոսում են տարբեր դրվագներ իրար հետ, ինչու եք դուք սրա մասին խոսում։ Ես կպատասխանեմ, բան այն է, որ լսելու կարողությունը սովորելու ամենագլխավոր ձևաչափն է։ Մենք հիմնականում մարդկանցից սովորում ենք իրենց լսելով։ Եվ եթե մենք կարողանում ենք լավ լսել մարդկանց, մենք ամեն մարդուց կարող ենք շատ բան սովորել։ Հիմա, եթե ձեր առջև խոսնակ է, դասախոս, մարդ, որից դուք իսկապես եկել եք սովորելու, դա ինչ-որ սեմինար է, ինչ-որ միջոցառում է, համաժողով է, որտեղ խոսնակները ինչ-որ բան են պատմում, միշտ զինված եղեք տետրով և գրիչով, մի եկեք դատարկ ձեռքերով, դա անիմաստ է, ուղղակի նստել և լսելը համարյա ոչինչ չի տալիս այդ պարագայում։ Մի բան է մի քանի րոպեի խոսակցություն, որ դուք կարող եք ձեզ հետ ինչ-որ բան տանել, մտքեր, այլ բանը, եթե դա տևելու է 20-30-40 րոպե, այդ ընթացքի տեղեկույթի քանակը ոչ մի մարդ, բացառությամբ եզակի տաղանդների, ի վիճակի չէ ուղղակի ընկալել և հիշել, դուք պետք է մի բան գրի առնեք։ Եվ այդ առումով մի քանի խորհուրդ։ Առաջինը, շատ զարմանալի բան կա Հայաստանում, որ միջոցառման չես գնում, միշտ առաջին երկու շարքերը դատարկ են, բոլորը ետևում են նստում։ Անհասկանալի է, ինչու։ Ես օրինակ միշտ նախատրում եմ սկզբում նստել, առջևում, որովհետև դա բերում է նրան, որ ավելի քիչ բան է հանդիպում իմ հայացքին, ավելի քիչ շարժումներ, ավելի քիչ մարդկանց քանակ եմ ես տեսնում, երբ որ լսում եմ խոսնակին։ Եվ դա ավելի քիչ են շեղում, ես ավելի շատ եմ կարողանում կենտրոնանալ խոսացողի վրա, եւ ավելի լավ եմ տեսնում եւ լսում իրեն։ Երկրորդը, եւ դրա մասին նորից կկնեմ, գրառումներ կատարեք։ Մենք ունեցել ենք մի հատ առանձին խոսակցություն նոթագրման մասին, հիմա չկրկնվեմ, ուղղակի կարճ ասեմ, որ երբ որ մենք մի բան գրում ենք, մենք գրում ենք ոչ թե այն, ինչ մարդ ասում է բառացիորեն, դա անիմաստ է, այլ մենք գրում ենք այն, ինչ հասկացանք, ինչ կարևորեցինք, այն գլխավոր կետերը, որ մենք ընկալեցինք, ամփոփումն է խոսքի, դրան գումարած այն փայլատակումները մտքի, այն շարունակությունը, որ ձեզ մոտ առաջացավ, այն մտքերից, ինչ որ դուք լսեցիք, դրան կամապա պետք է գրի առնել, որ դրան անդրադառնանք և վերադառնանք դրան։ Եթե խոսնակը հնարավորություն է տալիս, իսկ ժամանակակից աշխարհում դա սովորական երևույթ է, որ չի վերջանում ցանկացած դասընթաց ուղղակի ելույթով, այլ լինում է ինչ-որ շփում, քննարկում, միշտ ակտիվ դրան մասնակցեք, հարցեր տվեք, կիսվեք ձեր մտքերով, եթե ձեզ առաջարկում եմ ինչ-որ բանով կիսվել, կատարեք առաջադրանքներ, առաջադրանքները ներկայացնելուց փորձեք անպայման դրան մասնակցել։ Հաջորդը, անպայման մտածեք, թե էլ ինչ դուք գիտեք դրա մասին, ինչ որ ձեզ ասում են, մտածեք, ինչ դուք գիտեք դրա մասին, կապեր ստեղծեք։ Կապեր լինում են երեք տեսակի՝ տրամաբանական, ասոցիատիվ և պատկերավոր։ Երեքն էլ հավասար կարևոր են։ Պատկերավոր կապերը մեզ հնարավորություն են տալիս հետո ավելի արդյունավետ ինտուիտիվ որոշում ներկայացնել։ Տրամաբանականը, բնականաբար, տրամաբանական որոշում ներկայացնել, իսկ ասոցիատիվը երկուսին էլ օգնում են, և տրամաբանական որոշումներ են, և ինտուիտիվ։ Այդ երեք միջոցները անպայման օգտագործեք, անգամ ընդամենը, եթե մեկ էլ մի ինչ-որ բան մտաբերեցիք, որ հեռու կապվածություն ունի խոսնակի ասացի հետ, մի կարծեք, որ դա ուղղակի ձեր ուղեղը փախավ մի այլ աշխարհ, մտածեք, ինչու դա առաջացավ, և մի բան գրեք դրա շուրջ, որպեսզի հետո անդրադառնաք, որովհետև դրանք միշտ հետաքրքիր են այդ կապերը։ Հաջորդը, նախընտրել են նախապես պատրաստվել, մի քիչ գոնե ուսումնասիրել թեման, եթե դուք ընդհանրապես դրա մասին ոչինչ չգիտեք, կամ եթե անգամ ինչ-որ բան գիտեք, թարմացրեք ձեր գիտելիքը, դա ձեզ կօգնի շատ ավելի շատ քաղել, քանի որ դուք կիմանաք ինչի մասին, դուք կուզենաք լսել առավել, այն ինչը ձեզ համար իսկապես նորություն է, այլապես շատ բան ձեզ համար կլինի նորություն, և ինչ-որ բան ձեր ուշադրությունից կվրիպի։ Հաջորդը, շատ կարևոր է, դա վերաբերում է և ընթերցելուն և դասընթացի, մտավոր ամփոփումներ արեք, մի ինչ-որ պահի մտածեք, ինչ ասաց նոր խոսնակը այս ընթացքում, ինչ ամփոփում ես կանեի, ամփոփումները, մեր ամփոփումները, բացի նաև որ մենք գրում ենք, նաև օգնում են մեզ
շղթան չկործնել մտքի, հասկանալ, որտեղ ենք մենք գտնվում մեր ընկալման մեջ, ասացի ամբողջական պատկերը, նյութի, որ մեզ ներկայացնում են ունենալ մեր մեջ, եւ այդ ամփոփումները շատ են օգնում նաեւ ավելի ընդհանրական պատկեր ստանալ այդ նյութի մասին, որը շատ հաճախ շատ կարևոր է, դա այդ կոնցեպտուալ մտածողությունն է, որը մեզ համար մեծ նշանակություն ունի։ Եվ վերջապես, եթե ինչ-որ բան չեք հասկանում, մի կարծեք, որ դուք միակն եք դալիճում, ով չի հասկացել։ Շատ հավանական է, որ շատ մարդիկ շատ բան չեն հասկացել։ Ընդհանրապես ասած, շատ բաներ, շատ մարդիկ, անգամ եթե ենք կարծում են, որ հասկացել են, չեն հասկացել։ Այնպես որ հանգիստ, սառնասրտորեն, եթե ինչ-որ ձեզ մոտ հարց է առաջացել, ինչ-որ բան չեք ընկալել, ինչ-որ բան մի մասին տարակուսում եք, ձերքեք բարձրացնում եւ հարցնում եք։ Ընդհանրապես պետք չէ ձևացնել, որ դուք շատ խելոք եք, որքան պարզամիտ եք եւ որքան ազնիվ եք դուք ձեր սեփական գիտելիքի գնահատման մեջ, այնքան շատ բան կյանքում կսովորեք։